ուղղություն, Տիկնակ եւ Պարունակ, Սյունիքի մարզկենտրոն Կապան քաղաքում ստեղծվել է մաքուր կամ տիպիկ հանրապետական իրավիճակ, երբ քաղաքապետի ընտրություններից ընդամենը մեկ ամիս անց բարձացվել է Շինարարներ թաղամասի տրանսպորտի գինը, ինչու եմ ասում տիպիկ հանրապետական իրավիճակ, որովհետև մենք արդեն երկար ժամանակ ականատես ենք լինում, երբ որ ընտրություններից հետո հանրապետական կուսակցության ներկայացուցիչները շարունակելով իշխանության մնալ մեծ գնաճեր են ապահովում, ինչպես եղավ էլեկտրաէներգիայի եւ գազի սակագնի հետ։ Սույն հայտարարությամբ ես ուզում եմ ողջունել բոլոր այն քաղաքացիներին, ովքեր բոյկոտում են տրանսպորտի Շինարարներ թաղամասի տրանսպորտի թանկացման որոշումը եւ շարունակում են նախկինի նման 50 դրամ վճարել։ Ես կարծում եմ նաեւ, որ եթե Կապանի քաղաքապետարանը կարողանա անցկացնել այս որոշումը, այսինքն լիարժեք կյանքի կոչել, դրան կհետևեն քաղաքի այլ թաղամասերի տրանսպորտային սակագների բարձացում եւս, ուստի կարծում եմ, որ քաղաքացիները պետք է հետևողականորեն շարունակեն պայքարը իրենց իրավունքների համար, եւ ողջունում եմ այս ուղղությամբ ընթացող պրոցեսները։ Շնորհակալություն։